Ես անդամբերությունը ավելի մեծ արատեմ համարում, քան դավաճանությունը։ Եվ յուրաքանչյուր սպա պետք է զգա, յուրաքանչյուր զինվոր պետք է զգա, որ այս հայրենիքի, այս ժողովրդի բախտը կախված է մեկ մարդու, այդ մարդը ինքն է։ Եթե յուրաքանչյուր իր հետ այդպես զգաց, մենք կունենանք այդ ամուր բանակ և ամուր պետություն, և դուրս կգանք այդ ծանր իրավիճակներից։ Անդարբերությունը վատ է դավաճանությունից։ Բայց շատ լավ իմացեք, պատերազմից խուսափելու լավագույն ձևը դա միշտ պատերազմին պատրաստ լինելն է։ Ուզում եք խաղաղություն լինի, պետք է ունենաք ամուր բանակ, կանոնավոր բանակ, մարդունակ զինվոր։ Եթե չտամին իմացա, որ մենք ամուր բանակ ունենք, մեր վրա չի ակնում, չի փորձի, չի համարձակվի արձակվել։ Իսկ Աստված մի արասել, պատերազմի դեպքում կրկնակի կարևորում է բանակի մարդունակությունը։ Մենք դատապարտված ենք ամուր բանակ ունենալու։